Հասունացավ պահը, որ այս մրցումը անենք։ Мне кажется, не важно где, мне кажется, важно с кем. Самое забавное в этом мероприятии о том, что здесь очень много знакомых. Ինքը լինելու ամեն տարի այսու հետ, սա ոնց որ դեբյուտն է։ Բոլորին բարև, մենք հիմա գտնվում ենք Armenian Football IT Cup 2022 միջոցառմանը եւ այստեղ հավաքվել են տարբեր IT կազմակերպություններից մարդիկ ու խաղում են սեղանի ֆուտբոլ, ուզում են հասկանան ով է ամենաուժեղ IT կազմակերպությունը սեղանի ֆուտբոլում։ Դե փորձենք տեսնենք մեր ծանոթներից ով կա IT ոլորտից, ոնց որ տեսնում եմ այս սեղանի վրա, այ հենց այս սեղանի վրա խաղում են Simplis ժողովուրդը ու ոնց որ ռիվակացիա եղած ժողովուրդն են, հետո որ բարը չի ողեն։ Հա, ասեմ, որ գտնվում ենք Modern Art շենքում։ Հիմա փորձենք վերցնենք հարցազրույցներ այն մարդկանցից, ով որ այսօր եկել են այս միջոցառմանը, սկսած կազմակերպիչներից, վերջացրած այն մարդկանցով, որ պլանավորում է հաղթի այս մրցանակը։ Գորջան, մի երկու բառով պատմի, որտեղ ենք մենք ու ինչ միջոցառում է։ Մենք արվեստի կենտրոնում ենք, հայարտում ենք, միջոցառում ենք անում սեղանի ֆուտբոլի, ՏՏ ոլորտի գավաթը։ Կարաս ասես օրինակ ինչ կազմակերպություններ են մասնակցում։ Cyan, Jetty Cloud, Crisp, Service Titan, Cyan, Digitain։ Փաստորեն տարբեր IT կազմակերպություններից մարդիկ եկել են խաղում են սեղանի ֆուտբոլից։ Ոնց է ստացվել, որ Հայաստանում IT կազմակերպություններում խաղում են սեղանի ֆուտբոլ, դա հայտնի սպորտ է։ Դերսի հայտնի արդեն մենք խոսել ենք այս մասին շատ անգամ, որ էսի ամենասիրելի բանն է ցանկացած մարդու իր օֆիսում, թե տանը, թե բակում, հա, ունենա։ Դրա համար էլ Հայաստանում ամենաշատ, հա, մեր աուդիտորիան դա IT ոլորտն է, որտեղ իրանց գրասենյակում միշտ ինչ-որ հատուկ անկյուն ունեն, որտեղ խաղում են PlayStation, սեղանի ֆուտբոլ։ Դրա համար ոնց որ հենց հատուկ իրանց համար հասունացավ պահը, որ այս մրցումը անենք, որը որ 3-4 տարի առաջ էինք նախաձեռնել, որ անենք, ուղղակի հիմա ստացվեց եւ այսպես շատ լավ։ Հա, ինքը լինելու ամեն տարի այսու հետ, սա ոնց որ դեբյուտն է, առաջի անգամ արեցինք եւ ամեն տարի պարտադիր լինելու է IT Cup։ Շատ դեպքերում հայերը լքում են Հայաստանը, որովհետև չեն կարողանում գտնել աշխատանք, որը կապահովի իրենց եւ իրենց ընտանիքի գոնե նվազագույն կարիքները։ Բնակչության 30%-ը ապրում է աղքատության մեջ։ 40% մարդիկ շատ չեն հեռացել այդ շեմից։ Մեր թիմով, ներգրավելով ամենամեծ եւ ամենապրակտիկ փորձով լավագույն մասնագետներին, մենք ստեղծել ենք IT մասնագետների պատրաստման կենտրոն եւ դրել ենք նպատակ մինչեւ տարվա վերջ 10,000 մարդու ներգրավել այս ոլորտում։ Մեր առաջադրանքն է 3 տարվա մեջ ներգրավել ավելի քան 100,000 մարդ IT ոլորտում եւ մենք ունենք հստակ մեխանիզմներ, ոնց ենք մենք դա անելու։ Այսօր մարքեթինգը այնքան կարևոր հմտություն է, որքան որ 20-րդ դարում գրել ու կարդալ իմանալը։ Թվային աշխարհում չիմանալով բազային գիտելիքներ դիջիտալ մարքեթինգում, դու չես կարող լինել ամենապահանջված մեքենա սարքողը կամ իրավաբանը։ Այսօր թվային մարքեթինգը պետք է իմանան բոլորը եւ մենք տալիս ենք շատ հստակ գործիք, որով յուրաքանչյուր մարդ կարող է աշխատել նվազագույնը $1000 գումար մեկ ամսում։
Սովորիր on-line IT մասնագետների պատրաստման կենտրոնը տալիս է հնարավորություն անցնել 57 հստակ քայլ եւ հասկանալ, թե ինչպես կարելի է հասնել այդ նպատակին։ Եվ այսպես 50 վիդեո դաս, 500-ից ավել on-line տեստ, 40 պրակտիկ առաջադրանք, 35 ինստրումենտ պրոյեկտ եւ աշխատանք գտնելու համար, մի շարք հարթակների հասանելիություն եւ ամենակարևորը՝ միջավայր եւ թիմային աշխատանք, որը ձեզ թույլ կտա հասկանալ, թե ոնց կարելի է դիջիթալ մարքեթինգով հասնել առնվազն $1000 ամսական եկամտին եւ անել դա հենց քո համայնքում։ Կարևոր չի որտեղ ես դու ապրում, դու կկարողանաս գնալ եւ բանկամատից հանել այդ գումարը։ Կարճ ասած, հենց հիմա անցիր սովորիր.online կայք լինքով, որը կգտնես նկարագրության մեջ եւ ստացիր անվճար դաս, որտեղ կիմանաս ով է դիջիտալ մարքետոլոգը, ինչով են զբաղվում, ոնց եւ որքան է վաստակում գումարը։ Աղքատությունը կարելի է հաղթահարել միայն գումար վաստակելով, իսկ գումար վաստակել կարելի է սովորելով։ Դե ուրեմն ամեն ինչ շատ պարզ է։ Սովորում ենք, աշխատում գումար եւ այդ կերպ կունենանք հզոր կրթություն, հզոր անվտանգություն եւ հզոր պետություն։ Լինքերը նկարագրության մեջ։ Սպասում ենք ձեզ Սովորիր on-line-ի շարքերում որպես ուսանող կամ որպես աջակից։ Շնորհակալ եմ ուշադրության համար, իսկ մենք շարունակում ենք։ Привет, Света. Добро пожаловать в Армению, или ты уже давно здесь? 1,5 месяца примерно. 1,5 месяца. Какими судьбами на турнире айтишников по настольному футболу? Теперь я работаю в IT-компании в Армении, DataArt, в ереванском офисе. Это моя новая работа. Да. А откуда вы приехали? Из Санкт-Петербурга. Я 24 года в Санкт-Петербурге прожил. Очень хороший город. Единственная погода не очень. Великолепная. Добрый день. Расскажите, как вы вообще оказались на этом мероприятии? Здравствуйте, меня зовут Кучерова Софья, и это довольно сложный вопрос, потому что я всю жизнь переезжала из разных городов, и я жила в Китае. Я сама родом с острова Кунашир, который на границе с Японией. Потом жила на Сахалине, откуда, в принципе, мой молодой человек, который играет в кикер. Я его просто поддерживаю, и он там на каком-то месте, прям вот в рейтинге там в России, я его очень сильно поддерживаю. Потом ехала в Хабаровск, потом ехала в Китай, там вот пожила, переехала в Петербург, и так получилось, что пришлось переехать в Երևան. И сейчас вы в Երևանի живете, да? Да. Իսկ նաև տեսնում եմ, որ տարբեր երկրներից են մարդիկ եկել։ Կան։ Բացատրեցեք։ Վրաստանից են եկել, Ռուսաստանից են եկել, եթե չեմ սխալվում, Ուկրաինայից են եկել եւ Բելարուսիայից են եկել նույնիսկ։ Ինչ մշակույթ են հետները բերել։ Բերել են ավելի հավաք եւ զգոն խաղ, այսինքն իրանք ավելի ստաբիլ կայուն քայլեր են անում, բայց դանդաղ։ Հիմա շատ լավ է, որ մեր արագաշարժ եւ հմուտ մեր մասնագետները, սպորտսմենները սովորեն իրանցից հենց այդ մտածելը, դանդաղ հաշվարկելը, այդ նյուանսները շատ կարեւոր են նաեւ այստեղ։ Ինձ թվում է ամենամեծ դասերը մեր Հայաստանի սպորտսմենները իրանցից կքաղեն այդ մասով, որը որ շատ կարեւոր է անպայման պետք է մեզ։ Как вообще уровень местных игроков? Высокий, нормальный, средний? Я бы сказала, что он чуть выше нормального, то есть что-то среднее между высоким и нормальным, за счет скорости. Совершенно безумные скорости показывают все ребята, и очень интересно, потому что у нас в России больше академическая игра в почет идет. А что это значит, вот если объяснить людям, которые пока не очень хорошо играют? Мы больше стараемся на технику налегать, то есть учим, тренируем пас, удар, то есть игра такая становится более постановочная. Здесь она более ситуативная, да, то есть видишь Все мяч... на импровизации, да? Да, абсолютно Да. верно. Если человек заинтересовался настольным футболом, с чего ему стоит начинать? В первую очередь ему стоит играть. Просто А где играть? Здесь, в Армении, А вообще, в принципе, как это бывает? Вот вы где начинали играть? в баре. Да, я тогда поступила на первый курс университета, и было такое ощущение, что спать не нужно.
Мне хватало 2 часов в сутки, чтобы спокойно учиться и при этом хорошо проводить время. То есть, в принципе, можно сказать, что где-то в баре или найти где-то в своей компании, где стоит стол, поиграть, да, вот этого достаточно. Мне кажется, не важно где, мне кажется, важно с кем. Потому что если ты попадешься с людьми, которые не хотят играть в кикер, или ты не найдешь таких людей, то будет довольно сложно влиться и полюбить этот вид спорта, как мне кажется. Чем занимаетесь в Ереване? Учитывая, что я по образованию преподаватель и инженер, сейчас просто так получилось, что нельзя быть преподавателем весной. Сложно устроиться. И я начала делать квизы и игру «Что, где, когда». Ну, вот, я Карена знаю, который вот ведущий, вот именно «Что и когда» вот в Армении. Вот, и вот начинаю так продвигать. А как ваши впечатления в жизни в Армении? Сколько вы уже здесь находитесь? Мы здесь находимся, получается, ну, я не могу сказать, после какого числа, но все понимают, почему. Мы сюда приехали открывать ИП, чтобы получать деньги из-за границы и по-другому. И где-то через, ну, сначала это все сделали, потом вернулись в Россию, собрали котов наших всех, Да. вот, и переехали жить насовсем, ну, чуть больше не месяц, получается. Понятно. И как первые впечатления? Мне очень нравится Армения, мне очень нравится Ереван. Как вам мероприятия? Успели с кем-то познакомиться? Насколько вообще интересно ходить на такие мероприятия и насколько они полезны? Самое забавное в этом мероприятии о том, что здесь очень много знакомых. Так же, как и вот у меня на играх, вот именно вот в квизе, так же, как и вот здесь, мы все друг друга знаем. С Москвы и с Питера понаехало очень много народа, с Екатеринбурга. Ты приходишь, ты сразу знаешь о том, ну, что за человек. Типа, привет, типа, а почему тот-то не пришел? А он в воскресенье приедет, поэтому не пришел. А сегодня суббота. Вот, ну такое. То, что, ну, у нас все равно есть определенная комьюнити. И вот эта аудитория, она в Ереване нормально обживается. А какие первые приемы стоит учить, если вот ты только начал? Сильно бить. Да, Ну, не крутить. Крутить нет, к сожалению. Ну, это и стол счастью, портит. Да, абсолютно верно. Это портит стол. Есть золотое правило кикера у нас в России. Мы часто говорим, кто сильно бьет, тот сильно играет. Ага. И я абсолютно согласна с этим золотым правилом. И есть второе еще правило. Самое главное – это правильно выбрать напарника. Правильно, напарник. Абсолютно верно. А кто у вас напарник сегодня? Арек, Арек? да. Арек хорошо играет. Мне очень нравится, как он играет. Есть шанс, на что рассчитываете, какое место? Я не вижу смысла играть, если ты не рассчитываешь на золото. Я рассчитываю на золото. А как вот вы общаетесь с большим количеством людей, которые релоцировались? Вообще общие настроения какие? Как транзит воспринимается Армения все-таки? Или есть какой-то процент, который останется, будет здесь долго жить и так далее? Короче, те, кто уезжают, они уехали вот либо вот Армения, либо вот, ну, в общем, вот сюда. Потому что это удобно. Удобно по поводу финансов, удобно по поводу жизни вообще самой как таковой. И очень легко дислоцироваться, потому что российский паспорт – это как бы, ну, все. Типа тебе не нужно там делать вот загранник. Ты можешь зарплату получать хоть как, хоть в крипте. По цене тоже более-менее хорошо. Ну, что-то дешевле, что-то дороже, конечно, но в принципе вот, ну,
по сравнению с зарплатами и ценниками вот в Петербурге, вот, ну, здесь комфортнее, даже вот в этом соотношении. Ոնց է ստացվել, որ հաջողվել է sense բան կազմակերպել, ով ասա ֆինանսավորում եւ ոնց ստացվել, sense լավ տեղ, sense լավ միջոցառում։ Ստացվեց տեղն էլ փնտրելով եւ շատ պատահական խորհուրդ տալով ինձ ես գտա այս տեղը։ Օգնեցին ամենակարևորը, հա, մեր գլխավոր հովանավորը Digitane-ը։ Digitane կազմակերպությունը մեզ տվեց, այսպես ասած, հնարավորություն, որ այս ամեն ինչը մենք ունենանք այստեղ, միասին մտածենք, հա, այս հետաքրքիր մթնոլորտը բոլորի համար։ Մեզ միացան Coca-Cola-ն, ով հյուրասիրություն է տալիս բոլորին, Jameson-ը, վիսկին, նույնպես այսօր ամեն ինչ հյուրասիրություն է եւ Ringo Ponchik-ները, որ շատ համեղ, հա, բոլորը հյուրասիրվում են, այնպես չի, որ մեկը ինչ-որ բան վճարում, առնում, հա, շատ հավես է, Շատ հավես է, ես պես համաձայն։ Շատ լավ, շնորհակալություն քեզ, բոլորին հաջողություն այս տուրնիրին։